Աննա Հակոբյանը ձեզ տխմար է անվանել։ Դե հետո։ Չի ասում ձեր տրամադրությամբ։ Դե չէ, Աննա Հակոբյանին այդ իմաստով է բանի տեղ դնում։ Պարզա որ միայն ինձ չի նա վիրավորել է նաև Տաթև Արցախին, որի եղբայրը Արցախյան պատերազմի զոհված զինծառայող ա եղել, վիրավորել է նաև այլ քաղաքացիներին, Անժելա Թոմասյանին, նաև այլ քաղաքացիներ, ինչ որ մեկին Ալեն Սիմոնյանից ես որևէ այլ գործից իմ դեմ դատական հայց չեմ ստացել։ Վահագն Ալեքսանյանը Պետրոս Ղազարյանի մոտ հարցազրույցի է եղել, որի կապակցությամբ Ղազարյան versus Ղազարյանի հատուկ թողարկումը կնկարահանվի այսօր կհեռարձակվի վաղը, կարամ մի քիչ ավելի ուշադիր նայի, ավելի հետաքրքիր բաներ կարան դե իր համար այդ նամբերի։ Պարոն Ղազարյան, ձեր կարծիքով հատուկ հրահանգ կա օրինակ ազգային ժողովի նախագահի կամ հենց Նիկոլ Փաշինյանի կողմից, որպեսզի բոլորին ընդունեն քաղաքացիների ընդունելության օրը, բայց ձեզ չէ։ Ես կարծում եմ, որ դա անձնական որոշումն է։ Չեմ կարծում, որ դա կար անձնական։ Արդեն մենք երեխա չենք, էլի, տեսեք, ձեր հարցադրումն է, չէ, հենց այնպես չի հնչում։ Ակնհայտ է, որ սա ուղղորդված է, այսինքն միայն քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավորները պետք է չընդունեն միայն Էդգար Ղազարյան։ Ցեք երկու ընդունելություն է այսքան ժամանակ կայացել, մեկ եղել է Հայաստան խմբակցությունից падգամավոր, մեկը խմբակցության կազմի մեջ չընդգրկված падգամավոր։ Մի ընդունելության ես չեմ կարողացել գալ, որտեղ դատական նիստի եմ եղել, հնարավոր չեղավ գալ։ Մնացած բոլորը, որտեղ որ ԿՊ-ից են եղել, կամ ազգային ժողովի փոխնախագահները կամ հանձնաժողովի անդամները, իրենք դա կարծում եմ, որ միասնական մոտեցում է որոշվում է, բայց կապ չունի, դա չի նշանակում, որ ես վաղը չեմ գալու։ Ամեն անգամ ես կգամ, օրինակ այսօր ես դες վստահեցնում եմ տուն վերադառնալուց հետո հաղորդում գլխավոր դատախազին Էմմա Պալյանի մասով անպայման լինելու է։ Ժամանակին Նիկոլ Փաշինյանն էր ասում Հայաստանում 3 միլիոն վարչապետ կա։ Իրենք պետք է որոշեն։ Դե հենց սա ի դեպ ասեմ, բացի դրանից, որ իրենք իրենց բոլոր խոստումներից են հրաժարվել նաև քաղաքացու նկատմամբ վերաբերմունքից, սա նաև աննախադեպ է ընդհանրապես քաղաքացի պետության հարաբերություններում։ Ես ինքս մարզպետ եմ եղել եւ մենք քաղաքացիների ընդունելության օր ունեինք։ Միջինում օրինակ ինձ մոտ հերթագրում էր մինչև 70-ից 80, երբեմն եղել է 100-ից ավել քաղաքացիներ են մասնակցել ընդունել։ Ես այդ օրը ուրիշ որևէ գործ չէի պլանավորում եւ համբերատար լսել եմ բոլոր քաղաքացիներին, որոնք տարբեր հարցերով են դիմել, այդ թվում առաջարկություններ են ներկայացրել, այդ թվում իմ գործունեության հետ կապված հարցեր են բարձրացրել։ Դրանք բոլորը ոչ միայն քաղաքացիները արժանանում են ընդունելության, դա մեր պարտականությունն է, այլև նրանց բարձրացրած հարցերը կսահմանված կարգով ընթացք են։ Դա իրենց պարտականությունն է, այսինքն սա նաև պարտականությունների կատարումից խուսափում է, ինչը որ աննախադեպ է։ Հաջորդ հանձնաժողովի նիստը որն է, որին եք գալու։ Ոնց ասեմ, վաղը ժամը 10-ին է, դա կարծեմ մեր ֆինանսավարական եւ բյուջետային հարցերի հանձնաժողով վաղը ժամը 10-ին։ Շնորհակալ եմ, գնալիք։